Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ն ուղիղ տեսակապով զրուցելու է Մասաչուսեթսի Սթոունհիլ քոլեջի քաղաքագիտության դասախոս Անդա Օհանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Օհանյան։ Ողջույն Ռոբերտ, շնորհակալություն հրավերի համար։ Շնորհակալություն ձեզ, Տիկին Օհանյան, Հայաստանյան քաղաքական դաշտում բանավեճ կա հետևյալ հարցի շուրջ, արդյոք Հայաստանը եւ Ադրբեջանը վերջնականապես խաղաղության գործընթացի ռեժիմում են ապրում եւ արդյոք պատերազմներ չեն լինելու։ Հայաստանի իշխանությունը ասում է, որ մոտավորապես 2 ամիս սահմանին, ներողություն 2 տարի սահմանին Ադրբեջանի կրակից զոհ չենք ունեցել, բացի այդ Ադրբեջանը վերացրեց դեպի Հայաստան տարանցման արգելքները եւ օրինակ ղազախական ցորեն է գալիս, վարչապետը չէր բացառում առաջիկայում Թուրքիայի սահմանի բացումը, մինչդեռ ընդդիմությունը պնդում է, որ խաղաղություն բառի կիրառումը լոկ նախընտրական քարոզ է եւ որ խաղաղության համաձայնագրի ստորագրումը նոր պատերազմների, նոր զոհերի եւ զիջումների մասին է։ Ինչ եք դուք տեսնում, Տիկին Օհանյան։ Նախ կասեի, որ խաղաղությունը դա պրոցես է, ոչ թե մի ֆիքսված արդյունք։ Օգոստոսի 8-ին ստորագրված Վաշինգտոնյան համաձայնագիրը շատ եմ կարևորում, քանի որ այն Հայաստանին կոնկրետ գործիքակազմ տվեց այդ խաղաղության պրոցեսում իր դիրքերը բարձրացնելու համար։ Հայաստանյան եւ այդ տեսանկյունով նաեւ հնարավոր ընդհանուր կոնֆլիկտային համակարգի տեսանկյունից եթե նայեք, դա փաստորեն կոնկրետ գործիքակազմ է ստեղծել այդ տնտեսական այդ կապերի խորացումը տրանզիտային եւ այլն, որպեսի Հայաստան-Ադրբեջան գրեթե մեկ դար, եթե ոչ ավել եղած լարվածության մակարդակը իջացնի, այսինքն դու անցնում ես ակտիվ կինետիկ պատերազմից դեպի նեգատիվ խաղաղություն, երբ ռազմական ուժը չի գործածում, այսինքն կինետիկ պատերազմ չկա, եւ վեկտորը, հարաբերությունների վեկտորը տանում է դեպի ավելի կայուն ինստիտուցիոնալիզացված կանխատեսելի խաղաղություն, աշխատող խաղաղություն։ Եվ սրանք տերմիններ են, որ ես օգտագործում եմ եղած գրականություն, այսինքն խաղաղությունը եւ պատերազմը արդեն սոցիալական գիտությունները շատ ավելի էֆեկտիվ են դարձրել դրանք չափելու, դրանք հասկանալու մեջ։ Եվ այդ տեսանկյունից ես համաձայն չեմ, որ սա նոր պատերազմի հիմք է դնում, ընդհակառակը սա Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների վեկտորը շուռ է տալիս դեպի խաղաղություն, բայց դա չի նշանակում, որ պատերազմի ռիսկը ամբողջովին վերացել է, քանի որ իրական կայուն խաղաղության հիմնաքարը ապագայում լինելու է այն կհասնենք այն դեպքում, երբ որ Ադրբեջանի պետականության տրամաբանությունը փոխվի։ Ադրբեջանը մնում է նավթի վրա, տնտեսությունը մնում է նավթի վրա հենված մի պետություն եւ հաշվի առնելով, որ նավթից եկող եկամուտները քչանում են, այսինքն պիկը նավթից եկող եկամուտների 2010 թիվն էր, այս պայմաններում Ադրբեջանի կառավարությունը, ղեկավարությունը, Ալիև ընտանիքը չեն փորձում փոփոխություն մտցնել, քանի որ դա իրենց ռեժիմի կայունությանն է վնասում։ Ադրբեջանի շահերից բխում է Հայաստանի հետ սահմանները բացել, ռեգիոնում սահմանները բացել, տնտեսական կապերը խորացնել, հատկապես որ Ադրբեջանի պետությունը խնդիր ունի անցում կատարել պետրոտրամաբանությունից, նավթային տրամաբանությունից նորմալ պետություն դառնալու ճանապարհին։ Ալիևին Վաշինգտոնի համաձայնագիրը հետաքրքրում է տարբեր պատճառներով, դա խաղի մեջ է մտցնում Ամերիկայի Միացյալ Նահանգներին Ալիևի համար, որ դեմ օգտագործի Ռուսաստանի դեմ, այսինքն գործիք օգտագործի Ռուսաստանի դեմ իր ռեժիմը ամրացնելու համար, դա աշխարհքաղաքական պատրոնաժ եմ ես համարում, բայց շատ նաև կարևոր է, որ սահմանները բացելը եւ այլն դա տրանզիտային արժեքը Ալիևի ավելի է բարձրացնում եւ ինքը դա միշտ կարևորում է։ Դրանով անշուշտ տրանզիտից եկող եկամուտները չեն փակելու նավթի եղած բացը, նավթից եկող եկամուտների բացը, բայց դա այդ rentier, այսինքն առանց ժողովրդին հարկելու եկամուտ ստանալու նոր միջոց է լինելու Ալիևի համար։ Ես կասեի, որ
համաձայն եմ, որ process-ը շարունակվում է դեպի խաղաղություն, բայց դա process է եւ քննարկել թե սա խաղաղությունը արդեն հաստատված է թե ոչ, ես այդպես չեմ դիտում, բայց նաեւ համաձայն չեմ, թե սա տանում է դեպի նոր պատերազմի, ռիսկ բոլոր դեպքերում կա, բոլոր հարաբերությունների մեջ, բայց այստեղ կտրուկ նվազված է ռիսկը եւ ես կասեի, որ ապագայում Հայաստանում ներսի քաղաքական process-ը կամ հատկապես օպոզիցիան ավելի արդյունավետ կգտնվեին ոչ թե հարվածային եղած process-ը դեպի խաղաղություն, այլ փորձեին այդ մենաշնորհը խաղաղության Նիկոլ Փաշինյանից վերցնել, այսինքն իրենք պետք է առաջ քննադատեն եղած իշխող կառավարությանը կուսակցությանը թե նա էֆեկտիվ է տանում այդ process-ը դեպի կայուն խաղաղություն, թե ոչ, այլ ոչ թե հարվածել այդ process-ը եւ այդ առումով, այսինքն երբ որ հարվածում են այդ process-ը, քննադատում են, դա փաստորեն հաշվետվողականությունը իշխող կառավարությունից թուլանում է, այսինքն նրանք արդեն դիսկուրսը առաջ է շարժում, ոչ թե եղած քաղաքականությունը միտված դեպի խաղաղություն, արդյունավետ է թե ոչ, ինչ ձևով պետք է Վաշինգտոնյան համաձայնագրերը իրականացվեն, այլ ընդհակառակը Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես ասում է, որ խաղաղությունը հաստատված է։ Եվ այստեղ օպոզիցիայից շատ բան է կախված, բայց իրենք կարծես թե ընտրել են այն ուղին, որ հարված են եղած, ինչքան որ հասկանում եմ, եղած ուղղությունը դեպի խաղաղության։ Բացի խաղաղությունը ինստիտուցիոնալիզացնելուց Հայաստանը ուրիշ ելք չունի կայուն ապահով միջավայր իր համար ստեղծելու համար։ Կոնֆլիկտային լոգիկան չի աշխատի, քանի որ ոչ մի երկիր կանգնած չէ, պատրաստ չէ Հայաստանի թիկունքում ռազմական Հայաստան առումով Հայաստանի շահերը առաջ տանելու համար։ Միջազգային հարաբերությունները փոխվում են եւ այսօր շատ կարեւոր է նախ առաջինը թե Հայաստանը կկարողանա շարունակել իր դեմոկրատական կառույցների ամրացումը, որը անհրաժեշտ է պետականության ամրացման համար եւ այդ կոնտեքստում շատ պրոակտիվ է ռեգիոնալ հարաբերությունները դեպի ինստիտուցիոնալ խաղաղություն տանելու համար ամենամեծ շահողը դրանից Հայաստանն է լինելու ռեգիոնում։ Այնպիսի իշխանությունների կողքին, որոնք օրինակ Լեռնային Ղարաբաղի հայերի վերադարձի հարց առաջ կքաշեն, որոնք կպնդեն, որ պետք է այսպես ասենք Արցախի հայերի վերադարձի հարցը դարձնել օրակարգ, այսինքն շարունակել այն քաղաքականությունը, որ եղել է տասնամյակներ շարունակ, որոշակի այսպես առճակատումային տրամաբանություն, չխուսափել առճակատումից, պահանջների առաջ քաշումից, եթե Ադրբեջանը եւ Թուրքիան առաջ քաշեն հակադարձ պահանջներ, Ռուսաստանի այսպես հովանավորությունը ստանալ, այսինքն ոչ թե գնալ կոնֆլիկտի լուծման, այլ կոնֆլիկտի կառավարման Ռուսաստանի աջակցությամբ։ Ես ինչու ես հարցը առաջացրի, որովհետեւ դուք ասում եք, որ որևէ երկիր ըստ էության Հայաստանին չի աջակցի այդ տրամաբանության մեջ, բայց ընդդիմադիր թևերից լսում ենք ռուսական հովանավորության այսպես շանսը։ Ձեր հարցից առաջին մասը երևի բաց թողեցի, բայց կարծեմ թե հասկանում եմ հարցը։ Ռուսաստանը սա շատ խորը բավականին հետազոտություններ կան այս հարցի շուրջ։ Ռուսաստանը կոնֆլիկտների կառավարման լուծման սցենարներ չունի, այսինքն precedent նախադեպեր չկան, որպեսի հենվես դրա վրա ու ասես, որ այ տեսեք այստեղ ավելի հաջողության է հասել։ Կոնֆլիկտների կառավարումը, այսինքն որ չլուծել, բայց ուղղակի կառավարել, դա հիմիկվա Ռուսաստանի պետության գործիքակազմի մի միջոց է։ Հիմա եթե Հայաստանի ժողովուրդը ընտրեց, որ պիտի դառնա այդ միջոցը Ռուսաստանի ավելի ընդհանուր քաղաքականության համար, դա Հայաստանի պետականության սուվերենության շանսերը գրեթե կոչնչացնի եւ Հայաստանը արդեն որպես պետություն արդեն այդ փորձը ունի եւ այդ առումով սպասել որ Ռուսաստանը դա ուղղակի թե նախադեպը դրա չկա քանակական հետազոտություններ կան որոնք ցույց են տալիս որ Ռուսաստանը եթե համեմատում եք մյուս երկրների հետ այսինքն թե ինչ հավանականությամբ է կոնֆլիկտների միջնորդ հանդիսանում
նա շատ ավելի թիվը մեծ է Ռուսաստանը առաջի փուլում, այսինքն կարողանում է կոնֆլիկտները կանգնեցնել, բայց չի կարողանում, երբ որ նայում եք խաղաղության պայմանագրերի իրականացմանը, այդտեղ Ռուսաստանի վարկանիշը կտրուկ ընկնում է։ Եվ սա նաև համադրվում է եղած որակական հետազոտությունների հետ, որ Ռուսաստանը օգտագործում է, այսպես ասած, ավտորիտար կոնֆլիկտների կառավարման մեթոդոլոգիա, որի մեջ մտնում է ուժը միշտ կիրառվում է, եւ երկրորդը դա այդ մեթոդոլոգիան չի տանում կոնֆլիկտների լուծման, դա ուղղակի տանում է կոնֆլիկտների կառավարման, որը Ռուսաստանի արտաքին քաղաքականության բաղադրիչների մի մաս է։ Իսկ ինչ վերաբերում է Արցախի հարցը, գաղթականների վերադարձի հարցը, նախ ասեմ, որ այս եղած պայմանագրերը, Վաշինգտոնյան պայմանագրերը պետք է հստակ ասել, թե դա ինչի մասին էր եւ ինչի մասին չէր։ Դա Ղարաբաղի վերաբերյալ փաստաթուղթ չէր, Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ փաստաթուղթ չէր, դա ընդամենը միջպետական հարաբերությունների կարգավորման փաստաթուղթ էր, քանի որ 2020 թվից հետո երկրորդ պատերազմից հետո Ղարաբաղի էթնիկ զտման անկումից հետո Ադրբեջանը արդեն պատրաստվում էր կառուցել տերիտորիալ կոնֆլիկտ Հայաստանի հետ, որը արդեն եւ քանի որ հարավային Կովկասում սուվերենության նորմերը թույլ են, հաստատված չեն, տերիտորիալ ամբողջականության նորմերը հաստատված չեն, այս համաձայնագիրը հղում արեց Ալմատային, այսինքն նորմերի շարունակականություն կա նախորդ պրոցեսների հետ։ Երբ որ նայում եք, թե մյուս ռեգիոններ, օրինակ Լատին ամերիկյան երկրներ ինչպես են խաղաղվել, նորմերի ամրությունը ամենակարևոր կոմպոնենտներից մեկն է այստեղ։ Եվ այդ համաձայնագիրը շատ կարևոր է, որ հղում արի շարունակականություն ապահովեց նախկին պրոցեսների հետ, Ալմաթան ավելի խորացրեց եւ այդ առումով սա ռեգիոնալ առումով հարավային Կովկասի համար շատ կարևոր պայմանագիր է։ Իսկ ինչ վերաբերում է Արցախի հարցին, մինչև հիմա արդեն այս ոլորտում էլ անջատողական կոնֆլիկտների ստրատեգիայի վերաբերյալ հետազոտությունները ավելի են շատանում եւ արդեն եթե նայեք քանակական տվյալներով երկրորդ համաշխարհային պատերազմից հետո եթե նայեք մոտ 134 անջատողական շարժումներ են եղել եւ այդ շարժումների մեջ շատ քիչ տոկոսն է հաջողության հասել, բայց դրանք, որ հաջողության են հասել, այդ կոնտեքստներում նրանք ինստիտուցիոնալ կապ են ունեցել այն երկրի հետ, որոնցից փորձում են անջատվել։ Եվ այդ կոնտեքստում ոչ միայն Լեռնային Ղարաբաղի ղեկավարությունը այդ խոսակցությունը Բաքվի հետ ապահովեց, այսինքն կարող են քննարկել, թե ինչ պայմաններ կային, բայց այն, որ Լեռնային Ղարաբաղին հանեցին բանակցությունների սեղանից, դա կտրուկ հարված էր Լեռնային Ղարաբաղի անջատման շանսերին կամ գոնե քաղաքական գոյատևման շանսերին, քանի որ դա ամբողջովին կտրեց հնարավորություն, որ Լեռնային Ղարաբաղը որպես քաղաքական միավոր իր շահերը առաջ տանի։ Բացի այն, որ կոնֆլիկտը նաև վերջի փուլը առաջ եկավ երկրորդ համաշխարհային սառը պատերազմից հետո, սովետական միության փլուզումից հետո, այն հայտնվեց Ռուսաստանի նեոկայսրական մեխանիզմի մեջ, որը այդ լոգիկայի մեջ տրամադրված լինելով էլի թույլ չտվեց Լեռնային Ղարաբաղի կապը Բաքվի հետ բանակցությունների ֆորմատը եւ այն, որ արևմուտքն էլ Բաքվից նավթ էներգետիկ անվտանգության, այսպես ասած, կոնտեքստում էր բանակցում, Բաքուն կարողացավ այդ ճնշումը արևմտյան երկրներից թույլատրել, քանի որ առանց դրսի ճնշման, առանց Ամերիկայի օրհնության ճնշում Բաքվի վրա հաջողակ անջատողական քաղաքական արդյունք չէր սպասվելու, դա էլ քանակական տվյալներով ամրացված է։ Այսինքն Հայաստանին կապել Լեռնային Ղարաբաղի իրավունքների պաշտպանման հետ, դա մինչև հիմա ռիսկային է եղել։ Թե այս սրանից հետո ինչ կլինի, դա արդեն սա լուրջ իրավական հարց է, միջազգային իրավունքի հարց է, դա չի նշանակում, եթե Հայաստանը Վաշինգտոնի պայմանագրով չընդգրկեց Լեռնային Ղարաբաղի հարցը, դա չի նշանակում, թե հարցը վերացավ, եւ այստեղ շատ արժե իրավաբանների հետ ավելի շատ խոսել, թե ինչպես կարելի է դա կազմակերպել, այս եղած կառավարության հետ հնարավոր չէ այդ հարցով բանակցել,
քանի որ Բաքվի ղեկավարությունը իր հաղթանակը կապում է այդ էթնիկ զտման հետ եւ հպարտանում է, որ կարողացել է այդպիսի բան անել։ Ալիևը ՄԱԿ-ի հարթակից ասում է, ես աշխարհին ես ձեզ բոլորիդ կսովորացնեմ, թե ինչպես դա անել ՄԱԿ-ի հարթակից։ Այսինքն ռեալ եթե մտածենք Ալիևի հետո եղած կառավարության հետ հարաբերությունների կտրուկ փոփոխությունների Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կտրուկ փոփոխությունների Ադրբեջանի էներգետիկ ռեսուրսների թուլացման այս հարցերը պիտի լինեն, որ հնարավոր լինի լեգալ առումով առաջ տանել վերադարձի իրավունքը։ Տիկին Օհանյան, տեսեք, ԱՄՆ պետքարտուղարությունը օրերս հայտնեց, որ կառավարությունը նախատեսում է մինչև այս տարեվերջ առաջին աշխատանքային խմբեր ստեղծել Հայաստանի եւ Ադրբեջանի հետ պետդեպից նշում են, մենք ողջունում ենք Հայաստանի, Ադրբեջանի պաշտոնյաների միջև բովանդակալից քննարկումներ սահմանազատման, ականազերծման, թրիփ նախագծի ենթակառուցվածքների վերաբերյալ եւ դրական են գնահատում Ադրբեջանի վերջին որոշումը թույլատրել բեռների տարանցումը իր տարածքով դեպի Հայաստան, նաև երկու երկրների քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հանդիպումը Երևանում եւ կխնդրեմ ուշադրություն ԱՄՆ-ի ղեկավարության ներքո նախաձեռնությունները զուգորդված այս ջանքերի հետ կգրավեն մասնավոր ներդրումներ եւ կբերեն բարգավաճման նոր դարաշրջան Ադրբեջանի, Հայաստանի եւ այլ երկրների համար։ Աչք ծագեց այս հաղորդագրությունում ԱՄՆ ղեկավարության ներքո արտահայտությունը ըստ էության կոմունիկացիոն, տնտեսական եւ քաղաքական հարաբերությունների բարելավման մասին խոսելիս կարելի է պնդել, որ առաջիկա այսպես 3-3.5 տարվա ընթացքում առնվազն մենք ունենալու ենք ամերիկյան իրենք օգտագործում են ղեկավարում, ես կօգտագործեմ վերահսկողություն կամ մասնակցություն Հայաստան-Ադրբեջան process-ում եւ դա շանս տալիս է գոնե 3 տարի այսպես շնչել ակնկալելով, որ առնվազն Ադրբեջանի այս ղեկավարությունը կվախենա Թրամփի օրոք պատերազմներ սանձազերծել, ըստ էության հարված հասցնելով նաև Թրամփի անձնական վարկանիշին, չէ որ նա ամենուր հպարտանում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղություն հաստատելով։ Ես չէի սահմանակի սա 3 այդ հայտարարությունը 3 տարով, այսինքն կասեի, որ ականատես ենք լինում Հարավային Կովկասի մոդեռնիզացիայի հետ, այսինքն ենթակառուցվածքների ստրատեգիկ աշխարհագրությունը, այսպես ասած Հարավային Կովկասի փոխվում է։ Եվ այդ process-ները, եթե այս 3 տարվա ընթացքում արագ ընթացան, կարևոր է, որ Ադրբեջանի ներսում շահագրգիռ կողմեր, խմբեր, տնտեսական խմբեր առաջանան, որ շահեն այս փոխկապակցվածությունից։ Այն, որ մտահոգիչ եմ ես համարում, որ Ադրբեջանը շարունակում է փակ պահել իր սահմանները նույնիսկ Վրաստանի հետ, այսինքն շարքային ադրբեջանցին հեշտ չի անցում կատարում դեպի Վրաստան, ինքնաթիռով պիտի անի։ Դա ցույց է տալիս, որ Ադրբեջանը վախենում է բաց ռեգիոնից, սա է վախը։ Բայց եթե Ալիևը տեսավ, որ այս տնտեսական անցումից հետո, սահմանների բաց լինելուց հետո հնարավորություն իր անցումը նավթային լոգիկայից ավելի նորմալ տնտեսության իր ռեժիմին չի հարվածում, սա է բանալին Ադրբեջանի ապագա վարքի ես կասեի։ Եվ այդ առումով նույնիսկ եթե 3 տարի հետո Տրամփից հետո նույնիսկ եթե դեմոկրատները վերադարձան, այս process-ները չեն վերափոխվելու, սա ցույց է տալիս, առաջին ազդանշանն է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հասկանում է, որ եվրասիական մայրցամաքի ֆիզիկական աշխարհագրությունը փոխվում է, որ արևմուտքը եւ արևելքը եվրասիական կոնտեքստում անհրաժեշտ է փոխկապակցվել, կապեն իրար, որ այստեղ Ամերիկան դեր ունի կատարելու։ Ամերիկայի Միացյալ Նահանգները դիտում է Հարավային Կովկասը Չինաստանի լարվածության ներքո, եւ սա ընդհանրապես ցույց է տալիս, որ ճանապարհը եթե ավելացնում ես միջին միջանցքին կամ կապվածությունը ընդհանրապես դա ավելացնում է Ամերիկայի Միացյալ Նահանգների դիրքերը Չինաստանի հետ հարաբերությունների կոնտեքստում։
Այսինքն սա արդեն process-ներ են, որ սկսվել են, սրանք կապում եմ սա հարավային Կովկասի մոդեռնիզացիայի հետ, ենթակառուցվածքների արդիականացման հետ, եւ սա մի process-ներ են, որ հետաձգվել են մոտ 30 տարի, քանի որ Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը օգտագործում էր Ալիևը, ասելով, որ ոչ մի քայլ այդ ուղղությամբ, քանի դեռ ես կորցնող կողմ եմ եւ արդեն բացատրեցի թե ինչու Ալիևը չէր համաձայնվում, այսինքն դիմացավ ճնշմանը ուղիղ բանակցությունների կամ քաղաքական բանակցությունների միջոցով կոնֆլիկտը լուծելու համար։ Այսինքն ես չեմ համաձայն չէ, որ 3 տարուց հետո արդեն պետք է սկսենք մտածել, որ Ալիևը հարցավ։ Բացի այդ 3 տարին Ադրբեջանի ներսում հսկա սա շատ մեծ ժամանակ է թե Ադրբեջանի ներսում ինչ փոփոխություններ կլինեն։ Նորից եմ ասում, սա քաղաքական քաղաքագիտության լեզվով ասած rentier վարձով ապրող պետություն է, այսինքն մի պետություն է, որ հարկեր չի հավաքում իր ժողովրդից, իսկ եթե հարկեր չես հավաքում, քանի որ կարիքը չունես, դա թուլացնում է կառավարություն պետականություն կապերը։ Իսկ դա է պետություն կառավարության կապերի խորությունը, բազմազանությունը, ինստիտուցիոնալ ամրությունն է ամուր պետությունների հիմքը։ Շատ լավ։ Թրիփ նախագծի մասին էլ մինչ օրս չեն դադարում քննարկումները, մասնավորապես հայաստանյան ընդդիմադիր տարբեր թևեր ընդհուպ այն կոչել են թուրանական միջանցք, Ռոբերտ Քոչարյանը վերջերս ասում էր ամերիկյան կողմին տրվել է ամերիկյան միջանցք է Փաշինյանի իշխանությունը ստեղծում եւ Հայաստանի ամենագրավիչ կտորը հենց այնպես տրվել է օտարին եւ որ Հայաստանի իշխանությունը Ամերիկայի հետ բանակցելիս թրիփի դետալների շուրջ չի ունենա ձայնի իրավունք, երբ որ նրան ասում են, գիտեք օգոստոսի 8-ի այդ հռչակագրերում փաստաթղթերում գրված է, որ ինքնիշխանություն, տարածքային ամբողջականություն, իրավազորություն պետք է հարգվի, նա ասում էր ըստ էության այս իշխանությունը չի կարողանա հավասարի պես Ամերիկայի հետ բանակցել, որպեսզի թրիփը ստեղծվի Հայաստանի իրավունքների հարգմամբ եւ այդտեղ էր ըստ էության վտանգը տեսնում։ Արդյոք սա կլինի միջազգային ճանապարհ, Տիկին Օհանյան, այսօր դա անհավանական է թվում, որովհետեւ իմ սերունդը ծնված օրից տեսել է ըստ էության կիսաշրջափակված Հայաստան, արևելքից եւ արևմուտքից եւ մի տեսակ դժվար հավատալի է։ Դուք որպես պրոֆեսիոնալ ինչպես եք տեսնում այս նախագծի նշանակությունը, թե այն կարող է դառնալ ընդհանրապես Ադրբեջան-Նախիջևան կապող ճանապարհ եւ ոչ ասենք միջազգային ճանապարհ։ Նախ ասեմ, որ ես լսեցի շատ կարևոր է խոսել ոչ միայն թե Ռոբերտ Քոչարյանը ինչ է ասում այս համաձայնագրի շուրջ, այլ ինչպես է ասում։ Ես իր ելույթը լսեցի ժուրնալիստների հետ եւ մի քանի անգամ նա այսինքն իր խոսույթի մեջ կասկածներ է առաջ բերում, կասկածներ է առաջ, դե չգիտեմ, կարող է սենց լինի, կարող է այնպես լինի, հնարավոր է, չգիտեմ ինչ են ասում։ Իսկ սա եթե նայում եք այդ հենց խոսույթի process-ը, դա համաձայնագրի դեմ, կառավարության դեմ վստահությունը թուլացնելու շատ էֆեկտիվ գործիք է եւ միայն Ռոբերտ Քոչարյանը չէ, որ այդ տեխնիկան օգտագործում է դեմոկրատական առումով գործիքակազմով ընտրված իշխանություններին հարվածելու համար։ Այսինքն դա շատ կարևոր է, միշտ կասկածներ է առաջացնում։ Իսկ այն, որ սա Հայաստանի սուվերենությանը թուլացնում է, ասեմ, որ երբ որ համաձայնագիրը ինքնին հստակ պարզ գրում է, որ սա Հայաստանի սուվերենության ներքո է եւ համաձայնագիրը ես կարևորում եմ հատկապես այն առումով, որ ամրացնում է Հայաստանի որպես փոքր պետության դիրքերը հարավային Կովկասում, քանի որ խորացնում է սուվերենության, տերիտորիալ ամբողջականության նորմերը հարավային Կովկասում։ Հայաստանի նման փոքր պետությունները, նույնիսկ Վրաստանը, Ադրբեջանը ապահով չեն, եթե այս նորմերը չեն խորանում։ Հենց միայն այդ բառապաշարը վերցնելը շատ կարևոր է, որ ինչի հասա Վաշինգտոնի համաձայնագիրը։ Իսկ ինչ վերաբերում է համաձայն եմ քո հետ Ռոբերտ, մեկուսացված սահմաններ փակ
ունենալով ոչ մի երկիր տնտեսական թռիչք չի ապրի, հնարավոր չէ դա։ Այսինքն կարող եք ցույց տալ Իսրայելի օրինակը, բայց դա ավելի բացառությունն է, որ օրենքն է հաստատում, քան թե ցցել թե հնարավոր է։ Փոքր պետությունների տնտեսությունը էքսպորտների վրա հիմնված են, եւ փոքր պետությունների ամրության մեջ փոքր եւ միջին ձեռնարկությունների առողջությունն է կարեւոր, քաղաքական առումով էլ նաեւ։ Իսկ այդ տնտեսական այդ շերտերը հերրու շուկաները չեն կարող հասնել, իրենց ավելի մոտիկ շուկաներն են անհրաժեշտ ավելի աճելու համար։ Այսինքն միանշանակ է, որ Հայաստանի տնտեսությունը եւ կսկսի աճել, երբ որ ապաշրջափակումը խորացավ, շարունակվեց, սահմանները բացվեցին։ Այստեղ այսինքն մտածելու իմ առաջի կուրսի ուսանողները դա կարող են բացատրել։ Այսինքն եւ ես համոզված եմ, որ ժողովուրդը հասկանում է, որ շրջափակման մեջ եղած տնտեսության ռիսկերը շատ բարձր են տնտեսության համար։ Եվ այսինքն անշուշտ համաձայն չեմ, որ Հայաստանը սուվերենությունը կորցրեց եւ այլն։ Եվ բացի այդ, ժամանակն է, որ արդեն սուվերենության մասին խոսելիս շատ ավելի ճկուն, բարդ, ավելի անգլերենով բարդ, sophisticated, որ չգիտեմ ինչպես թարգմանել հայերեն, այսինքն սուվերենությունը չի չափվում միայն թե տերիտորիալ սուվերենությունը միայն կարևոր չէ, ինստիտուցիոնալ սուվերենությունը նաև կարևոր է։ Եթե նայում եք Եվրոհամայնքին, այնտեղ Եվրոհամայնքի անդամ եղած բոլոր երկրները համաձայնվեցին իրենց սուվերենության, ինստիտուցիոնալ սուվերենության որոշ մասեր հանձնել Եվրոհամայնքին, բայց դրանից իրենց պետությունը խոշորացավ, ամրացավ տնտեսականորեն, քաղաքականորեն։ Այսինքն սա Հայաստան-Ամերիկա հարաբերությունները սա սուվերենության կորուստ չէ, նախ Հայաստանի տերիտորիալ սուվերենության ամրացումն է, նորմատիվ իրավական սուվերենության ամրացումն է, բայց եթե լոգիստիկ առումով Ամերիկայի Միացյալ Նահանգները պիտի օգնի Հայաստանին այդ սահմանը ամրացնել, սա շատ կարևոր է, շատ ողջունելի է, քանի որ Հայաստանի այդ տարածքը, այդ անցումնային տարածքը կարևորում է, կանխատեսելի է դառնում եւ գրավիչ է դառնում նաեւ Ադրբեջանի համար, այն առումով, որ սա ավելի կարևոր տարածք, օրինակ ավելի լոգիստիկ առումներով ավելի հեշտ է, օրինակ բեռնատարների համար կամ բեռներ տեղափոխելու համար երկաթգծով, քան թե օրինակ անցնել Վրաստանի տարածքով։ Այսինքն նույնիսկ թե Ադրբեջանի, թե Վրաստանի, թե Հայաստանի համար ենթակառուցվածքների բազմազանությունը Հարավային Կովկասով, արդիականությունը կապերի կարևոր է այդ պետությունների ապագայի համար։ Եվ չնայած որ ռետորիկան Ադրբեջանի ես հեգեմոն եմ եւ այլն, ես դա լուրջ չեմ ընդունում եւ ալիևը շատ էֆեկտիվ է Հայաստանի ներսում ազդեցություն ունենալու համար այդ ռետորիկան օգտագործելով եւ օպոզիցիայի ձայները ուղղակի բարձրացնում են Ալիևի ձայնը Հայաստանի կոնտեքստով եւ շատ ես կասեի, որ նրանք քաղաքական առումով շատ ավելի հաջողության կհասնեին, եթե Նիկոլ Փաշինյանի եւ իր կուսակցությանը քննադատեին կամ ալտերնատիվաներ առաջարկեին, թե ինչ էֆեկտիվությամբ է այս Վաշինգտոնյան համաձայնագիրը իրականացվում, ինչ պետք է անի իշխող կառավարությունը, բացի այն, որ անում է, որպեսզի այս համաձայնագիրը խորացվեր, քան թե հարվածել այս համաձայնագրին, քանի որ Ամերիկայի նման հզոր պետությունը դու կապել ես Հարավային Կովկասի, սա խաղ չէ, եւ քո քաշը բարձրացել է Ամերիկա-Չինաստան հարաբերությունների կառավարման մեջ։ Այսինքն սա շատ պարզ է ինձ համար այս տեսանկյունից, բայց նաև ներսի քաղաքական ստրատեգիաների առումով ես եթե օպոզիցիայի նպատակն է հաջողության հասնել եկող ընտրություններին, ապա հարվածելով Վաշինգտոնյան համաձայնագրին չեմ կարծում, որ հաջողության կհասնեն։ Տիկին Օհանյան, շնորհակալ եմ այս հարցազրույցի համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, ուղիղ տեսակապով զրուցում ենք Աննա Օհանյանի հետ։